Halleluja! Ja, պատրաստեք, սենց մի հատ ջիգերով խոսք լսենք, ժողովուրդ ջան. Հա, ծոր մի բան արդեն հնչեց, ես այդ շատ ողջունեցի, որ գիտեք, ես ատում եմ կրոնավորությունը, բարից բուն իմաստով, չկա տենց բան, որ սենց իրոք սենց ջիգերով ատեմ, սենց կրոնավորությունից պարզապես զզվում եմ, ժողովուրդ, որովհետև կրոնավորությունը սենց, գիտեք ինչ է, դա պարզապես մարդու ստիպողական, ոնց որ զաստավիտով ինչ-որ մի բան անես, բայց սկի հավես չունես անելու, բայց ես պաշտում եմ մի Աստծուն, որ մի հատ հավեսով Աստված է, չգիտեմ դու ինչ Աստված ունես քո գլխի մեջ, ինչ պատկերացում ունես այդ Աստծուց, բայց այն Աստված, որին ես եմ պաշտում, այդ Աստվածը ջիգարով, հավեսով Աստված է, ուրախանում է իր երեխեքի վրա, ուրախանում է ամեն առավոտ, որ զարթնում ես, նայում ես քեզ, հպարտանում է, հրեշտակներին ասում է, մի հատ տեսեք, հլե երեխես զարթնեց, այդ հենց Աստծու եմ ես պաշտում, ժողովուրդ ջան, հալելույա. Սիրելներս, ես վերջերս տանեն ստաց մի բան էի հիշում, տարիներ առաջ ես ու Ռուբենը շատ սիրում էին գնալ ֆուտբոլ խաղալու, Ֆոլկլաբրուկ մի հատ տենց պարկ ունենք, դե փոքր ֆուտբոլի դաշտ էր, հիմնականում այլ ազգներով հավաքվում էինք, ֆուտբոլ էինք խաղում, մի քիչ կռիվ էինք անում, նորից էինք ֆուտբոլ խաղում այդ տներով սաղս, ու հիշում եմ, որ նստում էինք ավտոմեքենան, որ տուն գնանք, ես ու Ռուբենը միշտ էս խոսքն էինք ասում, առաջինը ես եմ, Ռուբեն ասում էր, գոր, առաջինը ես եմ մտնում բաղնիկ, ես ասում էր, Ռուբ, առաջինը ես պիտի մտնեմ բաղնիկ, որտև տենց քրդնած, ուզում ես այդ աստուն, մտնես բաղնիկ մի հատ հավեսով լողանաս, չես ուզում կայնես, սպասես միջև աղբերդ մտնի դուզգա, նոր դու մտնես, դրա համար միշտ առաջի խոսքի հետ էր, ասում է, Ռուբ, առաջինը ես եմ, ու որպես ես ամեն ինչը արդարությունով լուծեին, գիտեք ինչ էինք անում, չինգաչունգ ենք խաղամ, կարողա առաջինը մտնում էր բաղնիկ, ու երեք, որ ես պատմությունը մտա, հիշեցի, գիտեք ինչ սենց սիրտս եկավ, ոնց որ Աստված խոսեր ու ասեր, տղա ջան, գիտես առաջինը ինչի մեջ դու պիտի լինես, ու որպեսզի այդ պատասխանը, որ ես ստացա Իրանից, բոլորս իմանանք, եկեք սկսենք հարոզելը, Ղուկաս 18:9-10, երկու մարդ վեր ելան տաճարն աղոտ քանելու, մեկը փարիսեցի և մյուսը մաքսավոր, կոնտեքստը, երբ որ կարդում ենք այս տեղը, գրված է, որ որոշ մարդիկ, իրանցից ելնելով, կարծելով, որ իրանք են ու իրանցից մեկ էլ չկա, հպարտությունով, որ իրանց գործերով արդար մարդիկ են, Հիսուսը կայնեց ու սկսեց ես առակը պատմելը, գիտեք հետաքրքիրը որնա, Հիսուսը խի այսքան առակներով խոսում մարդկանց հետ, ու ես վերջերս ես մի հատ շատ իմաստուն եղբորից այդ դրա պատասխանը ստացա, որտեղ ես էլ էի միշտ հարցնում, հատկապես երբ որ մի իրավիճակի մեջ էի միշտ հայտնվում, որ մարդկանց հետ որ խոսում ես, մի հատ բառ ես օգտագործում, որ մարդ հետ բառի հետ ասոցիացիա անում, ինչ-որ մի հատ վատ հիշողություն է գալի վատ, ինչ-որ բան ասի, որ փակվում այդ մարդը, ոչ մի բան էլ չի ուզում լսի, բայց երբ որ մարդու հետ առակներով ես խոսում, այդ մարդը ոչ մի ասոցիացիա քեզանից չի ստանում, որտեվ այդ մարդը չի մտածում, որ դու Իրան ես մեղադրում, կամ Իրան ես ինչ-որ մի բան ասում, դու պարզապես առակ ես պատմում, Հիսուսը շատ ժամանակ առակներով էր խոսում, որ ոչ մեկը չկարծի, որ Հիսուսը ինձ Իրանա ինչ-որ մի բան ասենց չորով ուզում ասաց լինի, այլ ասում առակը պատմում եմ, թե դուք դրա մեջ եք, դուք քննեք ձեր մեջ արդեն, ես էլ եկել եմ այդ առակը ձեզ պատմեմ, թե դրա մեջ եք, դուք քննեք ձեր մեջ, սիրելիներս, երկու մարդու մասին է խոսում Հիսուսը ստեղ, փարիսեցու և մաքսավորի, գիտեք, երբ որ մենք այս տողերը ստեղ կարդում ենք, մենք շատ ժամանակ կարդում ենք 21-րդ դարվա աչքերով, այսինքն մեր պատկերացումը, թե փարիսեցին ով է և մաքսավորը ով է, 21-րդ դարվա պատկերացումը, հիմիկ մենք որ փարիսեցու մասին լսում ենք, մտածում ենք են կեղծավորները, են սուտի հոգևորները, որ իրանցից եսիմինչ են ներկայացնում, բայց իրականում Աստուն, Աստու խոսքին ուրացած մարդիկ են, և մաքսավորի մասին որ մտածում ենք, մի խոսք է գալի, մի միտք է գալի, որ այդ են մարդիկ են, որ ճիշտ է մեղավոր են, բայց Հիսուսի առաջ ծնկների վրա միշտ ներեղություն են խնդրում, Հիսուսն էլ նրան շատ էր սիրում ու ներում էր, ես է մեր պատկերացրում 21-րդ դարում, բայց Հիսուսը այս խոսքը, երբ որ ես առակը պատմեց, նա գտնվում էր առաջի դարում, և որպեսի մենք իրական է առակը, որպեսի մենք հասկանանք, պիտի նայենք, թե այն վախտվա փարիսեցին իրենից ինչ էր ներկայացում և մաքսավորը իրենից ինչ էր ներկայացում։ Եվ ես հաջորդ ֆոլվայի մեջ տեսնում եմ, գրել եմ փարիսեցի, չէ, ճիշտ էր, փարիսեցի մաքսավոր, ուրեմն փարիսեցին դա մի մարդ էր, որ հասարակության մեջ ընդունված, կրթված, աստվածաբանական դպրոց անցած, գրել գիտեր, կարդալ գիտեր, որ այն ժամանակ դեռ ամենը դրան, ցենց մեր նման չէր, որ ծնվում ես,
դպրոցը վրճտեն, այսինքն որ դու պարտավորես այդ հաս դպրոց 9 տարի ավստրիայում օրենքով դու պարտավորես դպրոց գնաս։ Այն վաղ տենց բան չկար, այն վաղ այդ լուքսուս էր, եթե փող չուներ չէր կարող մտնել։ Այսինքն փարիսեցիները կրթված աստվածաբանական դպրոցը ավարտած մարդիկ են, հասարակության մեջ ընդունված մեծ համբավ ունեցող մարդիկ։ Եվ մաքսավորը ճիշտ հակառակն էր։ Գիտեք, այն ժամանակ հռոմական կայզարությունը Իսրայելում տիրում էր։ Հռոմական օրենքներն էր ընդեղ, հռոմական բանակն էր ընդեղ։ Այսինքն ոչ մի բան առանց հռոմացիների թույլտվությամբ չէր լինում այն ժամանակ։ Եվ այս մաքսավորներն էլ ընտրված էին, նրանք հրեաներ էին, հրեա ազգի ժողովուրդ էր։ Իրանց ազգը ուրացած, դավաճանող մարդիկ, որ հռոմական կայզարության հետ, կայզարների հետ սկսեցին գործել, և նրանց տեղը Իսրայել ժողովրդից հարգել էին հավաքում։ Եվ բացի նրանից, որ իրանք այդ հարգն էին, այդ տոկոսներն էին իրանցից վեկալում, մի քիչ ավել էին վեկալում, այն վստահությամբ, որ մեկը հռոմացի բանակը իրանց թիկուկի հետևը կայնացա, իրանց բանասող չի լինի, վեկալում եմ մի քիչ ավել, վեկալում դնեմ ջեբս, էլի մի քիչ ինձ էլ օգուտ լինի։ Այդպիսի մարդիկ էին, հայերի ասած չուստրիներ էին, էլի սենց ասած։ Գիտեն ոնց սենց բան ճանապարհներով մարդկանցից փոխեն։ Այսինքն հասարակության մեջ մաքսավորները պարզապես մի մարդիկ են, որ ոչ մեկ իրանց չէր ընդունում, ատում էին իրանց պարզապես, բառից, բուն իմաստով։ Եվ հիմիկ Հիսուսը, որ սկսում է այս առակը պատմել, առաջին նախադասության մեջ մի հատ այնպես բան ասում, որ այդ իսկ ասելուց հետո արդեն ժողովուրդը պետք է գայթակղվեր։ Ասում է, երկու մարդ, այդ երկուսից մեկը փարիսեցի, մեկը մաքսավորը, այդ մեն տաճար ինչ անելու, աղոթելու։ Արդեն այն ժամանակվա մարդը մաքսավորին պատկերացրելով կասի, Տեր, ոնց կլնի տենց բան, էդ ի՞նչ առակ ես դու պատմում։ Դասկի իրավունք չունի իրա ոտքը դնի այդ սուրբ տաճարի մեջ, այդ մեղավորը, այդ ազգի դավաճան է, այդ խափող է, այդ սրող է, այդ մեր վրին մեզանից փող պոկող է, ոնց իրավունք ունի մտնի տաճար աղոթելու։ Բայց Հիսուսը սիրում էր տենց պրովոկանտ ձևով առակը սկսեր, որ մարդկանց ուշադրությունը սենց գրավեր։ Եվ բոլոր ուշադրությունը մի նրա վրա էր, թե հեսա ինչա շահոնակելու Հիսուսը անել։ Ու հետաքրքիրը գիտեք ո՞ն էր, ես նշեցի, նրանք երկուսն էլ գնում են տաճար աղոթելու։ Տեսնենք, թե ինչ են աղոթում նրանք։ Ղուկաս 18:1 Փարիսեցին առանձին կանգնած այս աղոթքներ անում։ Ով Աստված, գոհանում եմ քեզանից, որ չեմ ինչպես ուրիշ մարդիկը։ Հափշտակող, անիրավ, շնացող, կամ ինչպես էլ այս մաքսավորը, այս եկեղեցու քույրը, այս եղբայրը, իսկ Աստվածաշունչը նորմալ չի կարդում, աղոթքան էլ չգիտի, իսկ այ մարդիշ լավ ասրան նման չեմ, ծառայություններին իմ նման ասենց ակտիվ չի մասնակցում, մի քիչ ծառայություններ չի վեկալում իր վրա, Տեր ջան, լավ ասրան նման չեմ, ցիներս շատ չորը կերակուր ենք սորդում, հալելույա։ Բայց ես սկզբում ասեցի, ես ատում եմ կրոնավորությունը, ու ես ու իմ ցանկությունն է, որ ես եկեղեցին Ավստրիայում մեկ ոչ թե հայտնի լինի որպես ինչ-որ կրոնական կազմակերպություն, այլ մենք հայտնի լինենք որպես իրական հավատքի մեջ քայլող գործող եկեղեցի։ Հալելույա, բայց որ դրան հասնենք, որոշ բաներ պետք է արմատախիլ անենք մեր մեջերից, այդ կրոնական այդ բանը, որովհետև ամեն մարդ, ի սկզբանե, ի ծնե, այդ կրոնական այդ բանը իր մեջ մի քիչ ունի, որտեվ այս աշխարհի համակարգը տենց է, դու ինչ-որ մի բան պետք է անես, որ վարձ կստանաս։ Իսկ երբ որ հայտնվում ենք Աստծուն, Աստված ասում է, ամեն ինչ տվել եմ, աղջիկես, տղես, չենք պատկերացնում, մտածում ենք, չէ, բայց ես ինչ-որ բան պետք է անեմ, պետք է ծառայեմ, ինչ-որ բան պետք է անեմ, որ Աստված ինձ օրհնի։ Իսկ Աստված խաչի վրա արդեն կոչեց ու ասեց, կատարվեցավ, երկում ենք, կատարվեցավ, Հիսուս աղթեց, եկեք մենակ չէ երկենք, եկեք այդ երկածները աբրենք, ժողովուրդ, հալելույա։ Եվ ես փարիսեցին կայնացա հմիկ սկսում է համեմատվել։ Նորից կրկնում եմ, նա եկել էր աղոթք անելու, Հիսուս ասում է, ինքն ու մաքսավորը եկել են աղոթք անելու, բայց նրա աղոթքի նյութը համեմատությունն է։ Սկսում է ինքը ուրիշների հետ համեմատել, նրա չափանիշը, թե ինքը լավնա, թե վատնա, կախված է նրանից, թե ուրիշները ոնց են։ Ու հետաքրքիրը գիտեք որնա, որ աշխարհի ժողովուրդին, որ պրծավ արդեն համեմատվելով, այն շնացողները, այն գողերը, իրանցից հետո, որ արդեն սկսեց պրծել այդ համեմատվելը, սկսեց արդեն տաճարի մեջի մարդու հետ համեմատվել։
Հավատացյալը սկսում է եկեղեցու մեջ քույր եղբայրների հետ մեկ-մեկ համեմատվել։ Ու սիրելիներս, հետաքրքիրը գիտեք որնա, որ ես Աստվածաշնչի մեջին չափանիշ չեմ գտել ոչ մի տեղ, թե լավ ու վատ հավատացյալը որնա։ Լրիվ եկեղեցիներից ուղված տարիների շարունակված այդ փորձի դուս եկած մի երևույթ է դարել, որ ես ինչ բաները եթե անում ես լավ հավատացյալ ես, ես ինչ բաները չես անում վատ հավատացյալ ես։ Որտեղ է գրած։ Մենք չենք ասում, ես այսօր քարոզում եմ, ես շատ բացահայտ եմ քարոզում, բայց չի նշանակում, որ սենց բաց ձևով է ասվում։ Շատ ժամանակ մենք խոսքերով չենք ասում, բայց մեր պահվածքը, մեր դիրքը, մեր մտքերը դրան է տանում ժողովուրդ։ Հասկանում եք ինձ։ Այսինքն ես չեմ ասում, որ ստե մեկը մյուսին սենց բացահայտ ձևով սենց քննադատում է կամ եսիմ ինչ անում։ Ոչ, շատ ժամանակ մենք մեկս կարող է իրարից չիմանանք, բայց մեր միտքը, մեր սրտերը, այդ է արդեն հերիքը։ Եվ այս փարիսեցին սկսում է համեմատությունը աշխարհի մարդկանց հետ, հետո սկսում է համեմատությունը քույր եղբայրների հետ։ Ինչ լավ է, իրանց նման չեմ, բայց սիրելիս, այն օրվանից, որ քո չափանիշը ոչ թե ուրիշների հետ համեմատության մեջ լինի, այլ քո համեմատության միջոցը Աստծո խոսքը լինի, այդ ժամանակ դու միշտ կհասկանաս, որ դու մեղավոր մարդ ես։ Եվ այդ փոքր ես, այսքան մասի ես այսպես վերագրեցի, որ չեմ, ինչպես։ Ես ուզում եմ, որ մենք մեր հետ անկեղծ լինենք, ինչքան ժամանակա, որ տենց ենք վարվում, այս փարիսեցու նման։ Ինչա որ արդեն եկեղեցում ենք, ինչա որ միգուցե ինչ-որ մի ծառայության մեջ ենք, մտածում ենք, որ մենք ենք, որ կանք։ Գիտեք, տարիների ընթացքում շատ առիթները էլ է, որ եղել ենք տարբեր տեղեր քրիստոնյաների մեջ, ու շատ ժամանակ սենց քրիստոնյաների մեջ բրենդ ա մտնում, սենց իրար հետ խոսում ես, էլի ախպեր, քույր ջան, բա դու ինչ ծառայության մեջ ես, ու այդ ծառայությունը արդեն այսպես է ներկայացում, որ ոնց որ այդ ծառայության մինիստրը լինեն, ոնց որ ինչ-որ ֆինանսի նախագահը լինեն, այդ այդ ծառայությունը ներկայացվում ա։ Բայց մարդը մոռացել է, որ այդ ծառայությունը մի միջոց է, որ դու ծառայես Աստծո ժողովրդին, ծառայես, ոչ թե հպարտանաս այդ քո ծառայությունով, քեզանից էլ կարծես, թե ով ես, ինչ ես, քեզանից ինչ ես ներկայացնում։ Ու համոզված եղեք, ես թե ոչ մի բան չեմ քարոզում, որի մեջ ես չեմ եղել։ Եթե ես քարոզում եմ, ուրեմն սրա մեջ ես եղել եմ, ես ձեր հետ անկեղծ եմ, ես սուրբ մարդ չեմ։ Ես ինչ քարոզում եմ, ես տեսել եմ դրա մեջ, որ ես կամ, որ այդ խնդիրի մեջ կա, դրա համար ես եկել եմ, որ ձեզ քարոզեմ, որ նույն բանի մեջ դուք էլ չլինեք միգուցե։ Կամ եթե դրա մեջ եք, ապաշխարեք ու նորից վերադառնաք ճշմարիտ ավետարանին։ Եվ ներկայացում են ծառայությունները, ես ենք, ենենք, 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 մի խոսքով, ու շատ ժամանակ արդեն աշխարհիկ մարդկանց մենք նայում ենք մի հատ այնպես վերևից, այնպես մենք ենք էլի ախպեր, մենք հավատացյալներն ենք, արդեն հավատացյալներն էլ դարը բրեն ժողովուրդ։ Այսպես ասում են, արդեն հավատացյալ ես, հայ ես եմ հավատացյալ, գիտես, որ եկեղեցուս ես, ես եկեղեցում, գիտես ինչ փառաբանություն ունենք մեր մոտ, ինչ գիտես ինչ քարոզներն ենք իրագի օրերը մեր մոտ, ժողովուրդ, ես ուր ենք գնացել, դարել ենք իրո կազմակերպություն, որ մեկը մեկի հետ մրցույթի մեջ է, թե ով ոնց ինչ լավ ձևով։ Ու շատ ժամանակ վերևից ենք նայում աշխարհի մարդկանց։ Եթե մենք, ա դու քլես, խոզի տարի եք նշում, այլ ձյունը, այլ կապված, այլ կոֆեի բաժակեք նայում։ Ժողովուրդ, սխալ չհասկանաք ինձ, այս ամենը կռապաշտությունը, Աստված ատումը ու այս ամենը մեղքը։ Բայց ամեն ինչ ինքա չափ ու ձև։ Հետո դուք մի հատ իրավիճակ պատկերացրեք, ես նախ չասեմ իմ վրա, ինչ որ մեկը խաչմերուկով, կարմիրի տակով անցնում եմ, եկել այն մի կողմից փողոցով ավտոն գալիս է խփում։ Այս տվյալ մարդը, որ կարմիրի տակով անցավ, մի լուրջ իրավիճակի մեջ է։ Արյանը հոսում է, վերքերը բաց է լրիվ ու կյանքին վտանգ է սպառնում։ Այդ տվյալ ավտոն, որ խփեց, զանգում է հիվանդանոց ու սկորին գալիս է, գալիս են արագ հասնում են։ Պատկերացրեք, այս սանիտետերները, այս Ռոտես կրոցի սանիտետերները սկսեն սրա գլխին քարոզ կարդալ, որ այդ տղա կարմիրի տակով չանցներ, ես ինչի չաներ, ինչ չաներ, ես օրը չէր ընկնի։ Նշանները կարդայր, Աստվածաշունչը որ կարդացածել էր, այս տեղերը իմաց անգիր իմացածել էր, հաստատ ես չէր ելնի քո հետ։ Ժողովուրդ, տես բան չեն անում, տեղում օգնում են, առաջի օգնությունը ցույց են տալի, տանում են, հասցնում են հիվանդանոց, հարգելած դեկում օպերացիա են անում, վերջում որ արդեն ամեն ինչ այդ մարդու հետ նորմալ է, ամեն ինչ օքեյ է, ասում են, խորհուրդ են տալի, եղբայր, խորհուրդ եմ տալի կարմիր տակով չանցնես, որ ես օրը չընգնես։
Իսկ մենք այսօր առաջի բանը, որ մտնում ենք ինչ-որ աշխարհիկ տուն, ինչ-որ աշխարհիկ տուն կամ արդկանց հետ խոսում ենք, առաջի բանը իրանց մեղքերը բացահայտելը ու ասելը, մոռանում ենք մեր անապաշխարած վախտը, այդ որ մենք ենք դրա մեջ, հլը պատկերացրեք դուք այդ վախտը, մեկը գար ձեզ տենց վերևիզներ ու քննադատեր ձեզ, մի հատ էլ կասեք այ աղանդա, որ հլը հելի գնա այս տնից հետ. Ժողովուրդ, Հիսուս ասում է, երբ որ սկսեց աղքատներին ավետարանել, աղքատներին ավետարանելը գիտեք ոնց էր, տվեց հաց, տվեց իրանց. Հիսուսը, որ հիվանդներին սկսեց ավետարանել, գիտեք ինչ արեց, բժշկեց իրանց. Բորոտների հետ, որ սկսեց Հիսուսը գործել, գիտեք ինչ արեց, բժշկեց իրանց, կանչեց իրա մոտ եկեք. Հասարակությունից բաժանված մարդիկ են, բորոտների իրավունք չունեն հասակարության մեջ, ապրեն որտեղ վարակիչ հիվանդություն էր, բայց առաջի բանը Հիսուսը, որ արեց, չսպասեց իրան, կան ինքը գնաց իրանց մոտերը. Բայց ոչ մի ավետարանի խոսք տենց չխոսեց, գործ արեց. Եվ ես ուզում եմ, որ այս եկեղեցին հայտնի լինի որպես գործող եկեղեցի, ավետարանը գործող եկեղեցի, ոչ թե խոսացող եկեղեցի. Ոչ թե կանգնենք մարդկանց, սենց մի հատ հպարտությունով գիտես, եկեղեցում եմ, ես ինչ փառաբանության եկեղեցու խումբից եմ ես, ու գիտես, սենց բաներ. Այդ մեզ մարդիկ ասոցիացիա չանեն, տենց բաների հետ չանեն, այդ կրոնական այդ բաների հետ չանեն, այլ կենդանի հավատքի համար։ Ու գիտեք, երբ որ ես համեմատության մասին մտածեցի, աստվածաշնչի մեջ մի հատ այնպես հետաքրքիր օրինակ կա, որ Հիսուսը տենց վախտերը ինչ ռեակցիա է տալի, եթե մենք սկսում ենք ուրիշների հետ համեմատվել։ Ուրեմն այդ գրվածը Հովհանես 21-ից 22-ում, ու կոնտեքստը սա է, Հիսուսը Պետրոս առաքյալին Մարգարեյանում ասում է ինքը ինչ մահով պետք է մահանա։ Ասում է, որ Պետրոս խաչվելու ես ու հելը սովորական խաչելություն չլինելու, այլ գլուխը ներքև նայում ոտերդ վերևը։ Այս Պետրոսն էլ, այս իմ հեղինակական կարծիքն է, ով գիտի, սենց հպարտանում է ջան, այս տիրոջը սմար, այս ոնց է մահանալու, ու հետո շարունակում է, ու կողքն էլ կայնած Հովհանես առաքյալն է։ Այս մեր Հովհանես ախպերն էլ շատ հայտնի է նրա համար, որ Հիսուսը իրան շատ էր սիրում։ Նույնիսկ վերջին ընթրիքի ժամանակ ուսին էր դրել գլուխը, իրար հետ լավ է ինձ գմել, իմի խոսքով։ Այս Պետրոսը, այս ամեն ինչ իմանալով, այս խոսքերն ասում, Պետրոսը Սորան տեսնելով, այսինքն Հովհանեսին տեսնելով, Հիսուսին ասեց, Տեր, բայց սա ինչ։ Այսինքն ես տենց եմ մահանալու, տենց հալելույա ձևով քու անունի համար, բայց սա ինչ, բայց սա ոնց հալնելու։ Հիսուսը նորան ասեց, եթե ես կամենամ, որ դա կենա մինչև ես գամ, քեզ ինչ, դու իմ հետևից եկ։ Հիշում եմ, փոքր վաղ, Միգել, շատ հետաքրքրասեր մարդ եմ, փոքր վաղ մեկ-մեկ պապանու մաման, եթե ինչ-որ բանից են խոսեմ, ու ինձ հետ պիտի չհետաքրքրերես, բայց եթե մի հարցեր է տալի, պապան միացեց լավ խոսք ունես, բայց դո քո ի՞նչ ցավն է։ Հիսուս ասում է, քո ինչ ցավն է քույրդ, եղբայրդ, դու իմ հետևից արի, իմ խոսքին հավատարեմ եղի, մնացածը իմ գործն է, դու դրա հետ գործ ունես, հալելույա։ Ու հետո ես փարիսեցին շարունակում եմ, Ղուկաս 18:12, շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, և իմ բոլոր ունեցվածքներիցը տասնորդ եմ տալիս, հալելույա, ինչ հավատացյալ է, ամեն ունեցվածից կը տասնորդա բերեմ, ծոմա պահում, նորից սխալ չհասկանաք, ես ամեն ինչը միշտ նշում եմ, սխալ չհասկանաք, որովհետև ես ամեն ինչը ինտերնետը մտնում, այնտեղ տենդենս կա էլի, կարճ հատվածներ են հանում ու դրա հիման վրա մտածում են, մենք սխալ ուսմունք ենք քարոզում, ոչ, տասնորդը տալը աստվածաշնչայինա եւ աստու կամքնա, ծոմապահության մեջ մտնելը աստվածայինա, աստվածաշնչայինա եւ աստու կամքնա, եւ կարեւորը ամեն հոգեվորի համար, բայց այդ ամենը կախված է, թե ես ինչ սրդի դիրքով եմ անում, իմ շարժանիտները որն են, այս մարդը եկել է, որ Աստուն աղոթի, բայց իրականում, որ սենց մի քիչ մտածում ենք, կայն էլ ասում, Տեր ջան, մի քիչ զգովաբանի, մի քիչ էլ իմ ասա, թե ինչ լավ հավատացյալ եմ, մի հատ դուխ ստանամ նորից այդքան գործերը շարունակեմ, տես տպավորությունը լրիվ, մի հատ Աստուանում ստե չկա, եկել է լրիվ ինքն է, եսակենտրոնությունը ստե, ինքը իրան է փառավորում, եկել է աղոթի, բայց ինքը իրան փառավորում է, Տեր ջան, սրասրա նման չեմ, ու բացի այդ էլ, որ դրանց նման չեմ,
Մի հատել են ենց աղոտքներ եմ անում։ Ժողորջան, երկու անգամ շաբաթը ծոմապահություն պահել է, լուրջ բանա։ Հնես չէ, որ գովելու տեղ չունի ես մարդը։ Համեն ունեցքվածքից տասանորդ տարի, այդքան էլ հեշտ բան չի։ Հնես չէ, որ գովալու տեղ չունի ես մարդը։ Լավ էլ ունի։ Ու խոսքս վերաբերվում է հենց մեզ, որ լավ էլ ինչ-որ գովալու տեղ ունենք մարդ կարող են մտածած։ Բայց մենք ոնց ենք վերաբերվում այս ամեն ինչին։ Ինչ ռեակցիա ենք տալի այս ամեն ինչին։ Եթե Աստված մեզ իսկապես ինչ-որ մի ծառայությունը վստահ է, ինչ-որ մի բանի մեջ է կանչ է, ոնց է մեր ռեակցիան, ինչ ենք անում։ Այս ամեն ինչը զուտ դառնում է կրոնավորություն, անգիր գիտի, շաբաթը երկու օր։ Սովորություն է դարձրել, այս օրը գալիս է, ես պիտի անեմ, ես պիտի անեմ։ Իրի գումվա ժամը իննի աղոթքը, հանկարծ չանեմ, Աստված պիտի ինձանից նեղանա։ Դեմ չեմ, նորից եմ կրկնում, սխալ չհասկանաք, եկեղեցով որոշել ենք ամեն իրիգուն ժամը ինին աղոթքի մեջ մտնենք, բայց ես ուզում եմ ձեր հետ անկեղծ լինել, ես ամեն իրիգուն ինին աղոթք չեմ անում, շատ ժամանակ չեմ անում, բայց կարող է մեկ-մեկ պատահի, որ ժամը 10-ին զարտեմ, 11-ին աղոթք անեմ։ Աստված ինձանից չի նեղանա դրա համար, ժողովուրդ, բայց այդ կրոնական այդ մտածելակերպ էլի, որ ինչ-որ մի բանա չէ, սենց այս ստրուկտուրան է։ Ռուբենը բացման խոսքի մեջ շատ հետաքրքիր բան ասեց, որ մարդը ընդհանրապես տենց ոնց որ մի հատ սովորության կներեք այս արտահայտության համար, բայց գիժ լինի, ոնց որ սովորա միշտ տենց պիտի լինի, ուրիշ ձև չի կարա լինի։ Ու լավ, հետաքրքիր մի հատ օրինակ բերեց, տեսեք դուք այսօր որտեղ եք նստած, համեմատեք ձեր նստած տեղը անցած օրվա կիրակի օրվա նստած տեղի հետ, միշտ նույն տեղը։ Հալելույա։ Գիտեք, սովորությունները իրանք վատ բան չեն։ Սովորությունները իրանք վատ բան չեն, ասում է Հիսուսը իր սովորությամբ գնաց տաճար, Հիսուսը իր սովորությամբ գնաց աղոթելու, սովորությունները լավ բան են, բայց եթե սովորությունը արդեն դառնում է կրոնավորություն, այդ ժամանակ արդեն ամեն ինչ դառնում է վտանգավոր։ Եվ այս մարդու մեջ մենք տեսնում ենք, որ լրիվ դառել էր արդեն կրոնավորություն։ Այս մարդը կոնկրետ հաշվարկներ անում ամեն ունեցվածքից, ես օրինակ շատ ժամանակ մենք չգիտենք որից ինչից տասանորդ գնաց, այս մարդը դնում հաշվում է, այս ժամանակ էլ մենակ փողի տասանորդ չեն տալի, կերակուրի ամեն ինչի դնեմ, հաշվարկում, գրում, գրանցում, երա մոտ ինչքան տասանորդ է տալի Աստծուն, որ մի հատ էլ վրին հպարտանա։ Կրոնավորություն, սիրելիներս, իրա մոտ ինչ-որ մի հատ սիստեմային բանա, որ սենց պետի լինի, ուրիշ ձև չի կարա լինի։ Մտածում եմ, որ աշշապատ երկու անգամ անձս միացնես լավ ուրանում եմ յանիմ, իմ արևին, բան չեմ անում, հաշ եմ ուտում, ջուր չեմ խմում, մի հատ ենց զոհաբերվում եմ Աստծուս, ժամերով ենց աղոթքներ եմ անում, միշտ ենց, ժողովուրդ, մի հատ էլ գիտեք ինչ տենդենց կա, մի քիչ ընդհատեմ, բայց պիտի ասեմ ես նրա մասին, ժողովուրդ, եթե լավ չենք, ասենք լավ չենք, եթե տկար ենք, ասենք տկար ենք, եթե հիվանդ ենք, ասենք հիվանդ ենք, ում ենք խապում, քույր եղբայրին, հա խապեցիր, բա Աստծուն, ու ես դես անկեղծ ասեմ, ես շատ ժամանակ զգում եմ, որ ես էլ եմ խապվում, չգիտեմ խի միգուցե այդ պարգևը ինչ է, բայց ես մարդու հետ, որ խոսում եմ, զգում եմ, ես մարդը միգին նայեմ այն աշկերին, խապում այս է լուրջ ասեմ, ճշմարտությունն է, բայց ում ենք խապում, եթե լավ չեմ, ասա լավ չեմ, քույր ջան, եղբայր ջան, կարաս աղոթես, տկարեմ, եկ գիտես, ես երեք շաբաթ է, ոչ Աստծո խոսքն եմ բացել, ոչ էլ մի հատ ծունկս ծրել եմ, աղոթել եմ, Աստված ինձանից չի նեղացել դրա համար, բայց իմ հոգևոր վիճակն է տկար դրանից ելնելով։ Գիտեք, եթե իմ մարմնավոր ծնողները երբեք ինձանից ինչ-որ մի բան չեն պահանջել, կամ եթե ինչ-որ մի բան սխալ եմ արել, կամ ինչ-որ մի բան իրանց կամքով չեմ արել, երբեք իրանց սերը իմ հանդեպ ոչ ավելացել է, ոչ պակասացել է, նույննա, որտև ես նրանց զավակն եմ։ Եվ եթե իմ մարմնավոր ծնողներն են այդ անում, ինչքան ավելին բարձյալ հայրը։ Բայց չգիտես խի մեր քրիստոնաների մեջ մի հատ ենս պատկերացրում է, որ մի հատ ենս ջղայն պապիկա նստած, այն չակուճը ձեռին, սպասում է, որ պիտի գազ առաջին, սկիզի դադել է քեզ։ Բայց այդ հայրը Աստվածաշնչում նկարագրված է մի մեկը, որ եթե որդին անառակ որդու պատմությունը, որ թողեց ամեն ինչ գնաց, ամեն օր էթում կայնում է, ձեռները սենց սպասում է, թե երբ պիտի վերադառնա, 99 գառներին մի տեղ թողում է, որ արդեն իր մոտ են, էթը մայն մի կորացի հետևից, էտա իմ Աստվածը,
ես այդ աստծուն եմ փառավորում ժողովուրդ։ Բայց քանի որ հենց մեր մեջ այդ մտածելակերպը կա, որ այսօր խոսքը չկարդացի, այսօր աղոթք չարեցի, վայ ինչ որ դատապարտության մտքեր ա մեր մեջ գալի, այդ նշանն ա, որ դու հենց աստծու շնորհքի մեջ ես։ Խնդրում եմ նորից ինձ սխալ չհասկանաք, ես դե չեմ քաջալերում, որ աստծու խոսք մեկ կարդա, մեկ աղոթի։ Համոզվեք, որ ինչ վերաբերում ա աղոթելը, միգուցե չէ, բայց աստծու խոսքին կարդալը համարձակությամբ ասում եմ, որ ես իրոք սրա մեջ կամ արթում եմ, էլի։ Այնպես տպավորություն չլինի, որ չեմ անում, եկել եմ արթարանում եմ, խիչ եմ անում։ Այդպես տպավորություն թող չլինի։ Այս խոսքը ուտում եմ ես բարձ բուն իմաստով։ Բայց երբեք չեմ ուզում, որ դատապարտության մեջ մտնեմ, ինչա թե մի հոր մի տող չկարդացի։ Չկարդացի իմ համար լավ չի, բայց Աստված ինձանից չնեղացավ ժողովուրդ։ Աստծո համար դու էլի են զավակն ես, են դուստն ես, որ ոնց որ սկզբուց ասեցի, առավոտյան, որ զարթում ես, ասում ես, ջոն, զավակ ես հելավ, հրետենամ ինչ եմ անում սոր իրա հետ, հրետենամ ոնց եմ օրհնում, ու իրան ոնց եմ օգտագործում, որ ուրիշների հիմար օրհնություն լինի, ոչ թե դատապարտություն, հալելույա, այդ ուրախ աստուն ենք մենք պաշտում, ոչ թե ջղայն պապիկին սպիտակ մազերով, ամեն շաբաթ օրը պահում էր, այսպես եմ վերագրել այս տողերը, տասանորդ եմ տալիս, այսինքն ես եմ անում, ինձանից եմ անում, ինձանից եմ մի բաներ կասում, ու ժողովուրդ ես ձեզ ուզում եմ անկեղծ լինել, իմ կյանքում եղավ մի ծառայություն, որ ես հանձնեցի այդ, էլ չսկսեցի շարունակել, որովհետև զգացի, որ այդ ծառայությունը ես արդեն ոչ թե անում եմ, որպեսզի Աստված դրանով փառավորվի, այլ որ ես փառավորվեմ ու եմ մտածելակերպով, որ ես չանեմ բելով անի, ու շատ մեծ պոտենցիալով ծառայություն էր ինքը, անուններ չեմ ուզում տալ, բայց ինքը իրոք շատ մեծ ծառայություն էր, բայց ես հրաժարվեցի դրանից, որովհետև զգացի իմ ժամանակի մեջ ընդհանրապես չի տեղավորվում ու դարել արդեն լրիվ կրոնավորություն, որ արդեն անհավեսով լրիվ էթում եմ, էլ վաբշե ուրախություն չկա դրա մեջ, ու ես կետում մի բան եմ ուզում նշեմ, որ սիրելիներես, ես համոզված եմ, որ ծառայությունը միշտ լուստիկ չի, միշտ հավես չի, շատ ժամանակ դժվար է, շատ ժամանակ ջանք ենք թափում, բայց եթե ծառայությունը իրոք մենակ դարել է արդեն պարտականություն, ու դու անհավես, սենց պարզապես զզվելով ես անում, չես ցույց տալի, բայց քո մեջ էտա քո սիրտը, վստահել եք Աստծուն ոչ մի կերպով դու դրանով ինչ որ հաճելի բան չես անում, այդ դառնում է այդ շաբաթը երկու անգամս, հասկանում եք, Հիսուսը շատ պարզ էր առակների մեջ խոսում, ասում է, ես ձեր ժամերով աղոթքների կարիքն էլ չունեմ, երեխեք ջան, եկեք դաժե սովորացնեմ, ոնց են աղոթք անում, ասում է, փնտրեք իմ արքարությունը, երկնքի արդարությունը, ամեն բան տալիս եմ ձեզ, ինչ եք ուզում ինձանից, ինչ եք ինձ ավելի հոգևոր անում, քան թե կամ, շատ ժամանակ մենք հավատացյալներս արդեն Աստծո ավելի հոգևոր ենք լինում ժողովուրդ, բայց Աստված երկնքում նստած ասում է, երեխեք ջան, ուզում եմ օրհնեմ ձեզ, դուք ձեր կամքով չեք ուզում հավատակ դրան, այլ ուզում եք ձեր արած գործերով հասնեք այդ օրհնություններին, բայց ես ձեզ ասում եմ, որ օրհնությունը կա, քեզանից ասում եմ, դու հավատա, որպես ես ամեն ինչը չհնչվի, որ ես իմ խոսքեր են, Եբրայեցի 11:6, ասում է, եթե ուզում ես Աստծուն հաճելի լինես, դի նրան հավատաս, ու ինչ հավատաս, որ նա իրան հավատացողներին վարձք ունի տալու, նվերներ ունի տալու, պրոստը, արի ասա պապ ջան, գիտես, երբ որ հլը Փառք Աստծուն իմ երկնավոր հորը մար, ես շատ օրհնված հայր ունեմ, անկեղծ ասում եմ ձեզ, իրոք սա մի մեծ օրհնություն է, որ հայրը աստվածավախ մարդ է, ու այդ աստվածավախ մարդ է, մի սկզբունքով ապրում, որ հայրը միշտ տալիս է, հայրը միշտ տվող է, ես վերջերս հայրս ինձ մեջ ավտո նվիրեց, բայց միջև այդ նվիրությունը շատ ժամանակ եթում է իրանից խնդրում է, որ պապ ջան, ավտոտ կարաս, տաս, ես ինչ տեղը է թալու, հատկապես, որ արդեն լիլիի հետ սկսեցինք շպվելը, պապայն միշտ եթում է, ասում է, պապ ջան, ավտոն կարաս, տաս, որ այդ համ ենց, կամ խոսքի եթե ինքը գա, այնանք շարժում ենք, որտև այդքան բան չէ էլի, բուսերը, տրանվա, բանման չկա մեր մոտ են շատ, գիտեք, երբ որ ես այդ պապային այդ հարցնելու, չէ եթե ասում, հայր, եկել եմ քո առջև, խնդրում եմ քո, քո ողորմությունը Տեր, խնդրում եմ, որ դու ինձ պարզապես քո բանալին տաս, որ ես կարողանամ իմ ընկերու հետ ժամանակ անցկացնեմ,
Ես հետում եմ ասպեմ, պավջանց, որ ավտոտ պետքա, կարտա չէ բանալիտ։ Հի, որդև պապասա։ Բայս չգիտես խի, ասում մոտ մոտենալուց, հայր, եկել ենք, հասկանում եք ժողորդ, գիտեք, ես չեմ ասում, որ այդ ընդհանրապես սխալա, բայց ես գիտեմ, որ մեր եկեղեցում դրա պակասը չկա, օրինակ, ավստրական եկեղեցում ես ճիշտ հակառակն եմ քարոզում, ընդ է մի քիչ քարոզում եմ ես բոլոր սրա հակառակները, որ մի քիչ այդ բանը պետք է Աստծո հանդեպ այդ ռեսպեկտը, որովհետև չերես շուր արդեն, հոր պապա, բաբա հարաբերությունը դառը արդեն, ինչ ասես անում են։ Բայց մենք հայրես ի սկզբանե այդ մի քիչ այդ մեր տրադիցիայի մեջ կա, այդ կոմունիստական բաբշե տարիների ընթացքում մեծացած ծնողները, այդ մի քիչ այդ դաստիարակչական այդ բաները իրենց երեխեքին հանձնում են, այդ այսինքն այդ դիսցիպլինան այդ բանը կա։ Մենք մի քիչ արդեն պետք է հասկանանք այդ Աստծո այդ ուրախ, այդ հայրական, այդ շնվիրելու կերպարանքը, ոչ թե միայն այն երկյուղային, այն որ պետք է լուրջ մոտենանք, հասկանում եք, երկուսն էլ պետք են, բայց չկենտրոնանանք մեկի վրա, հավասար երկուս ունենանք։ Եվ Գաղատացից 2:16-ում ամենա հետաքրքիր եւ իմ ամենասիրած խոսքերից մեկն ասում է, գիտենք, Պողոսն ագրում, գիտենք, որ մարդ օրենքի գործերից է չի արդարանում, բայց միայն Հիսուս Քրիստոսի հավատքից է։ Եվ մենք Հիսուս Քրիստոսին հավատացինք, որ Քրիստոսի հավատքին արդարացանք, եւ ոչ թե օրենքի գործերից է, ոչ թե այն իմ ծառայություններից է, ոչ թե այն ամեն կիրակնորյա ծառայություն մասնակցելուց է, ոչ թե իմ ամեն եկեղեցական ծառայությունների մասնակցելուց է, ոչ թե իմ ամեն օրվա Աստվածաշունչ կարդալուց է, ոչ թե իմ ժամերով աղոթք անելուց է, որովհետև օրենքի գործերից ոչ մի մարդ չի արդարանա, ոչ մեկ, եւ մաքսավորը հեռու կանգնած իր աչքերն էլ չէր կամենում դեպի երկինքը բարձացնել, այլ իր կուրծքն էր ծեծում, հարևանի կուրծքը չէ, կողքերից նստած կուրծքը չէ, իրա, եւ ասում, ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս։ Սիրելիներս, եթե այդ փարիսեցին կանգնել էր ու ամեն ինչ իր աղոթքի ամբողջ նյութը ինքն էր, որ ինքը փառավորվի, այս մաքսավորը եկել ասել է, ես մեղավոր եմ, որտեղ ես փարիսեցու հետ չեմ համեմատվում, ես համեմատում եմ իմ կյանքը քո խոսքի հետ, ուտենում եմ, ինչ մեղավոր մարդ եմ ես, ու գիտեմ, ոչ մի ձևով չեմ կարա փոխեմ, արդարանամ քո առաջ, ողորմության կարիք հետ ունեմ, ուրիշ ոչ մի բան։ Երեմիայ ողբի 3:21-22-ը այդ տարենք է, ասում է, տիրոջ շնորք ողորմությունները նոր են ամեն օր, եթե դրանք չլինեն, արդեն կործանված էինք մենք, ոչնչացված էինք մենք պարտապես։ Այս մաքսավորը այդ հասկացել է, այն մաքսավորը, որ հասարակությունից, ամեն ինչից դուրս գցված էր, բայց Հիսուսը եկավ կակրած դրանց համար, այն օրինակը, որ բերեցի, այն սանիտետները, որ գալիս են այդ մարդուն օգնում են, ժողովուրդ, Հիսուսը ասեց, ես եկել եմ հիվանդների համար, որ նրանց բժշկեմ, Հիսուսը բժիշկն է, մենք էլ նրա սանիտետերն ենք, մենք որ եթե մենք աշխարհ ավետարանելու, մարդկանց չենք էտում քարոզելու, եթե մենք այդ իրանց այդ տկար վիճակով սենց մեր ուսների վրա, մեր գլխների նստստում ենք, շատ ժամանակ ոդները կսկսում են վրներից, տանում ենք ամեն ձևով հասցնենք Հիսուսին, դրա կարիք ունի մարդկությունը։ Եվ այս մաքսավորը այդ հասկացել էր, ասում է, ներիր ինձ Տեր, ես մեղավոր մարդ եմ։ Եվ Պողոս առաքյալը այս խոսքերը այսպես է նկարագրում, եւ ես իմ վերնագիրն է նաեւ իմ քարոզի, ճշմարիտ է այս խոսքը եւ ամեն ընդունելության արժանի, որ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որոնց առաջինը ես եմ։ Ես հասկացա ոչ թե կռիվանեմ, որ առաջինը ես մտնեմ բաղնիկ լողանամ, այլ հասկացա, որ առաջինը ես լինեմ, որ սկսեմ ասել, Տեր, այդ մեղավորներից առաջինը ես եմ, ողորմիր ինձ, Տեր, ես ունեմ միայն ու միայն քո ողորմության կարիքը։ Սիրելի եկեղեցի, ես ուզում եմ, որ այդ ամեն այդ կրոնավորության, այդ միտքը, այդ զորով, այդ զաստավիտով, այդ ոնց որ
Մարդու վրին բերք ցելով, այդ մարդը արդեն աշխարհի մեջ թաղված է մեղքերի մեջ, թաղված է իր այդ պրոբլեմների մեջ, մի հատ էլ իրանց հետ չխոսած արդեն մի հատ էլ բեռ մենք ենք ուզում գցենք իրանց վրա. Բայց ավետարանչությունը լրիվ ուրիշ ձև է։ Գիտեք, ես շատ ժամանակ ավետարանչություն եմ անում առանց որևիցե խոսք ասելու, բայց որ չթվա, որ ես եկել եմ ինձ տեղ ներկայացնեմ, մի հատ ուրիշ մեր եկեղեցու անդամներից մեկի անունը տամ. Ռուբեն եղբայր, շնորհակալ ենք քեզ։ Այս մարդը իր ձեռքի վարպետի գործով այս եկեղեցում չկա տենց մի հատ ավտո, որ ձեռ տված չլինի, որ հենց մի հատ խնդիր լինի, իր այդ տաղանդով, որ Աստված դրել է իր մեջ, օգնի իր քույր եղբայրներին։ Այդ նույն ընտանիքը շաբաթներով ամեն կիրակի խաց էր հետ բերում և բաժանում էր եկեղեցի քույր եղբայրներին գործնական ավետարանչություն։ Եվ եկեք չսահմանափակվենք մեզանով, այլ այդ նույն այդ մեր օգնության, այդ բնյութը, այդ որ անում ենք մարդկանց, անցկացնենք աշխարհիկ մարդկանց արդեն, իրանց էլ օգնենք այդ մեր շնորհքներով, որովհետև ամեն այդ ստե նստած տաղանդներ ունեք, բայց եթե մենք եկեղեցին միայն պատկերացնում ենք սրանով ու սրանով, շատերը մնում են ու պարզապես դեպրեսիայի մեջ են մտնում։ Լավ, ես ոչ կարում եմ երգեմ, ոչ փառաբանություն եմ կարում անում, ոչ էլ կարում եմ քարոզեմ, սյո Աստված ինչ չի կարող օգտագործի, այտենց բան չկա։ Ամենահեշտ ծառայություններից մեկը, սիրելիներս, դա նա է, որ պրոստը ստեք այնաց աստուն սկսում ես խոսք խոսալ, բայց ամենադժվարը նա է, որ ես խոսացածը, թե դու պետք է սկսես ապրելը։ Եվ կրոնավորությունը դա է, որ սկսում ենք այդ ռիտուալներ մենք մեզ դնել, ու եթե այդ ռիտուալներով չենք ապրում, ուրեմն աստու աշկից են գանք։ Հիսուսին ուրացավ երեք անգամ, բայց մի բան հասկացավ, որ նորից տեսավ համբարձունից հետո, սկի չսպասեց լոտկեն հասնի ապորիշնի Հիսուսի մոտ, Պետրոսի մասին ախոսքը, կցվեց այդ ջրերի մեջով, լողալով հասավ գնաց մոտը, ուրացել էր իրենք անգամ, չէր կարա ասեր, այ Հիսուսին էլ ինչս եմ պետք, կապ չունի թե որտեղ ես, ինչ ես անում։ Եթե դու որոշում ես այս ապաշխարությունով, այս սրտով գալիս ես Աստծո առաջ, ու ասում ես Տեր, ողորմիր ինձ, օգնիր ինձ իրապես ճշմարիտ այն հավատքի խոսքով ապրեմ, այն հավատքի կյանքը ապրեմ, ոչ թե կրոնական ինչ-որ ինստիտուցիաների ասված խոսքերով։ Տեսեք, իմացեք, որ Սուրբ Հոգին կառաջնորդի մեզ, սիրելիներս։ Եվ վերջում այս խոսքն եմ ուզում կարդամ, Ղուկաս 18:14, ասում եմ ձեզ, թե սա, այսինքն մաքսավորը, արդարացած իջավ իր տունը, քան թե նա փարիսեցին, որովհետև ամեն ինքն իրան բարձրացնողը կխոնարվի, և ինքն իրեն խոնարեցնողը կբարձրացվի։ Չգիտես խի, մենք ես հավատացյալները, ես տողերը միշտ մտածում ենք աշխարհի մարդկանց հմարը, ես մեր հմարը, հատկապես այն հավատացյալների հմար, որ լուրջ ծառայությունների մեջ են, որ լուրջ պատասխանատությունը իրանց վստահված, որովհետև մարդը մի քիչ այդ բնավորությունը իր մեջ ունի, որ հենց մի բան սկսում է անել, ստացվում է, չգիտես խի, մի քիչ եսը բարձրանում եմ արդեն, դրա համար ասում է խոնարհուք է, խոնարհեցրուք անձը։ Եվ հետաքրքիրը, գիտեք ո՞ն էր, երկուսը նույն բանն էին անում, եկել էին աղոթելու։ Դու կարաս ծառայության մեջ լինես, կարաս եկեղեցում լինես, ինչպես մի հատ ուրիշ քույր, բայց երկուսը լրիվ ուրիշ շարժարիտներով և մոտիվներով այդ ամեն ինչ անեք, ինչ անում ես։ Տեսեք Աստուծո խոսքը ինչ ասում, Առաջին Կորինթացի 4:5, ուրեմն ժամանակից առաջ մի դատեք, միչև Տերը գա, որ խավարի ծածուկ բաները կբերե և լույսի մեջ, և սրտերի խորհուրդները կհայտնե, և այն ժամանակ ամեն մեկին գովազանք կլինի Աստվածանից։ Ես ես տողերը, որ կարդում եմ, սկսում եմ մի քիչ ասենց, հալելույա, ամեն միտք պատկերացնում եք, հիմա ձեր նստած բոլոր մտքերը բացահայտա լինելու այդ օրը։ Դուք պատկերացնում եք ամեն մի միտք, թե խի ենք ինչ-որ մի բան արե, Աստված լույսի առաջա բերելու։ Դրա համար եկեք մենք մեզ չխափենք, ոնց կանք, տենց էլ մեզ ներկայացնենք, մեղավոր ենք, ասենք մեղավոր մարդ եմ, տկար եմ, ասեմ տկար մարդ եմ, ոչ թե մտածենք, չէ գիտես, ես հավատացյալ եմ, հավատացյալ եմ, երբ եք պետք չասի, որ նա լավ չի, նա պետք միշտ լավ լինի, նա պետք միշտ ուրախ լինի, նա պետք ավելի, դրանով ավելի շատ դեպրեսիայի մեջ ես ընկնում։
Աշխարհում արդեն լիքը դեպրեսիաներ կան, եկեք եկեղեցիներ չսարքենք եւ դեպրեսիաների ցենտրում։ Անկեղծ ոնց կանք տենց էլ ասենք, սենց ենք։ Թույլ ենք, մի ծառայություն չենք կարում էլ անենք, ասենք չենք կարում անենք։ Ուշ կա, հոգնած եմ, նորմալ բան է, ժողովուրդ, մարդ ենք։ Սկզբուց Աստված մարդ ստեղծեց, այդ նոր հոգին տվեց։ Սիրելիներս, ինչպես որ ասեցի, իմ նպատակն է եւ իմ փափակն է, որ այս եկեղեցին հայտնի լինի ոչ թե որպես կրոնավորության ինչ որ մի ինստիտուցիա կամ կազմակերպություն, այլ հայտնի լինի որպես Քրիստոսին հավատացյալներ, հավատքը Աստու խոսքով գործողներ, Սուրբ Հոգով շարժողներ, հավատացյալներ, եկեղեցի լինենք։ Հիսուս Քրիստոսի անունով եղեք օրհնված ամենդ։ Ամեն։ Ամեն.